Այսօրվա մեր պատգամին հատվածը գտնվի առաջին թագավորաց 10-րդ գլխի մեջ, ուր պիտի գարթամ երկու համարներ, որ մեզի այսօրվա նույթին համը գուդաննսեմ։ Առաջին թագավորաց 13, 19 և 22 համարները։ Իսրայելի բոլոր երկրի մեջ թարփին մը չեր գտնվեր։ Քանզի փղշտացիները սեր էին, թե չլա թե եբրայցիները սուր կամ նիզակ շինեն, այնպես որ բادرազմին օրը Սավուղի Հովնաթանի հետ եղող բոլոր ժողովրդին ցերկը սուր կամ նիզակ չեր գտնվեր։ Միայն Սավուղի ու անոր որդին Հովնաթանի քով կգտնվեր։ Բոլոր դալ գիտեք թարփինը ինչ է, անգլերենով blacksmith ասենք, այսինքն երգատակորձ, ան որ երգաթի վրա աշխատի եւ երգաթով բաներ գշինե։ Եվ հետաքրքրական այս պատմությունը մեզի գսե թե երբ որ փղշտացիները սկսան Իսրայելի ժողովրդին վրա իշխել, ամիջապես առաջին բանը որորին երգատակորձներուն կորձը գեցուցին, թարփիններ վերցուցին։ Այսինքն նպատակը այն էր, որ Իսրայելի ժողովուրդը չգրնա սուրեր շինել, որոնցմով գրնային գրվիլ, բادرազմիլ փղշտացիներուն թեմ։ Եվ ասին փղշտացիները լավ խաղապար է, որ թարփինը վերցնենք եւ այս ձևով գրնանք զենքերը վերցնել մեջտեղեն։ Ժողովրդին զենքերը, որբեսի այլևս մեզի թեմ չգրնան բادرազմիլ։ Եվ այս պատմության մեջ շատ քեղեցիկ թասմը կա, որ ճիշտ այսօրվա բադահարին է, ինչ որ գբադայի մեր շուրջը անոր հետ գապված է։ Այսօր նույն բանը գբադահի, երբ թշնամին սատանան սիրելներ գուզե մեր մեջ են վերցնել այն բաները, որ մեր զենքերն են։ Մեր զենքերը գուզե վերցնել, որ եկեղեցին չգրնա բادرազմիլ իրեն թեմ, մեզի անվնաս դարձնե։ Այսօր եկեղեցին սիրելներ ժամանակի մեջ է, որ կյանք չունի գրեթե, զորություն, իշխանություն չունի։ Ինչու համար, որովհետև սատանան փորձած է վերցնել եկեղեցի մեջ այն զենքերը, որ եկեղեցին գործած է իրեն թեմ գրվելու։ Սիրելներ, թշնամին այնքան զորավոր չէ։ Եկեղեցին է, որ դգարացած է։ Եկեղեցին է, որ իր դգարության մեջ թշնամին արկել չի դառնար անոր հարաճացման։ Երբ որ թշնամին թեմ արկել չի տրվիր, թշնամին ուզածին պես ազատորեն գշարժի եւ իր ամեն ծրագիրները կգադարե այս աշխարհի վրա, որ գուզե ընել։ Այսօր սիրելներ Աստված գուզե նոր երգատակորձներ մեջտեղ բերել, որբեսի սուրեր գերդեն։ Աստուծո թագավորության համար գրվելու սուրեր կամ զենքեր մեջտեղ բերեն։ Այսօր ամենտեղ դակնապ կա, գրագի մեջ են գանցնին շատեր։ Այս անցնող դարին մեզ բոլորս ցնցեց եւ թժողքը փորձեց այս աշխարհը Աստուծո ստեղծած բարի աշխարհը գործանումի դանիլ։ Եվ բայց փառքը Աստուծո, որ այս դակ գրագոտ վիճակի մեջ են, որ մենք կանցնենք, Աստված գուզե այս գրագները կործածել, որբեսի մենք հնոցին մեջ գարենանք մեր զենքերը շինել, որբես գարենանք բادرազմիլ թշնամիին թեմ։ Առաջին թագավորաց 10-րդ գլխում 20-21 համարները այսպես կսեն. Բոլոր իսրայելացիները ամեն մեկը իր փրիչը, խոփը, դաբարն ու փահը շտկելու համար փղշտացներուն երգիրը գիչնեին։ Ասի վտանգավոր բան է սիրելներ։ Իրենք զենքերը չէին գնաշնել, պետք է փղշտացներուն երթային։ Եվ այսօր եկեղեցին շատ գախյալ է աշխարհեն։ Ամեն բան ուղղությունը աշխարհեն գարն է։ Համարը գշարնագե 21-ը, բայց փրիչներուն, խոփերուն
երաժանի կորձիկներուն ու դաբարներուն համար եւ խթանները սրելու համար խարդոցներ ունեին։ Փառք Աստծո խարդոցներուն համար։ Այդ խարդոցները պիտի կորձածեին, որ անգամ եւս ինչ որ ունեին սրեին, որբեսի գարնային ադով բادرազմիլ, որովհետեւ ինչպես քիչ առաջ կարտացինք սե Հովնաթանին եւ Սավուղեն զատ թակավորը եւ թակավորին դղան անգեզատ մեկը գրվելու զենք ճուներ կովերնին եւ փայց խոպերով պրիչներով անոնք սուրցնելով անգամ եւս բادرազմի գերտան, որովհետեւ միակ անոնք ցերկերնին մնացած էր։ Աստված այսօր գուզե այն բաները, որ մեր ցերկերու մեջ դագավին ունենք եւ սատանան մեզ մեջ չէ կողծած, անոնցմով մեզի գրիվի մղե, որբեսի մեր զենքերը կործածելով ինչ որ ցերկերնուց ունենք սատանային թեմ բայկարին։ Այո, կարելի է որ շատ դժվար ժամանակները գանցնից կամ անցար, բայց այս ժամանակները օգտակար պիտի լան, որ դու ցերկիտ մեջ ունեցածները ամուր բռնես եւ սրծնես, որբեսի գարենաս թշնամին թեմ գրվիլ։ Աստված սիրեներ երբեք մեզի չգանչեց իրեն Աստուծո զավակներ որդիները լալու, որբեսի դգար, թույլծած, լացող անցիգը լանք նստինք տեղը եւ դերերներ շշաժին գսելով աման, աման, աման։ Ամանը խոհանոցն է։ Սիրերներ Աստված ստեղծեց մեզի զորավոր գդրիչները լալու իր փառքին համար։ Աստված մեր ցերկերու մեջ տված է ամեն տեսակ զենք, որ պետք ունենք բادرազմելու։ Աստված գուզե որ եկեղեցին անգամ եւս կանգնի այս վերջին օրերու մեջ եւ իր կորձը գդարե, որովհետեւ եկեղեցին այն ամենակարևոր զորությունը, որ մեկը մեզ մեջ չի գնար առնել, որ է Սուրբ Հոգին մեր մեջ կփնագի եւ գուզե որ Սուրբ Հոգին զորությամբ մենք կարենանք բادرազմը շարունակել, Սուրբ Հոգին հնազանդելով, անոր սազները գդարելով։ Կորսկարակելոց 1:8-ին մեջ կսե, երբ որ Սուրբ Հոգին կա ծեր վրա, զորություն պիտի առնեք։ Այսօր Սուրբ Հոգին գա քու վրադ։ Եթե Սուրբ Հոգին գա, դգար պիտի չմնաս, պիտի զորանաս, զորություն պիտի առնես եւ Սուրբ Հոգին զորությամբ պիտի գարնաս թշնամիին հագարակ պայքարիլ։ Այսօր սատանան ամեն բան գնա անել, ինչ որ գուզե գնե, նայեցեք մեր երկրին, ամեն օր նոր օրենք մգանեն, որ հագա աստվածային, հագա սուրբ քրային եւ գաչողին, ինչու արդյոք, անշուշտ ասիկա մեկ օրվա մեջ չի բադայեցավ, ժամանակի ընթացքին եղավ, որովհետեւ քարոզիչներ, որոնք գքարոզեին Փեմերը միշտ մտահոգված էին թե սատանային եւ անոր ժողովրդին չցավցնեն։ They did not want to offend anyone. Եվ այսօր politically correct լալու համար գարկմը Փեմեր ճշմարտությունը մեկ կողմ գտնեն, որբեսի բարձաբես մարդ շահին։ Գուզեն Սկուշը լալ, որ իրենց անունին քեշփամը մեկը չխոսի, արդյոք ճշմարտությունը խոսիս եւ մեկը քեզի թեմ խոսի, ադիգա քեշփամն է, կտեսնեք միտքեր ինչպես խանգարված են, գուզեն ժողովուրդ շահիլ, այո, եթե ժողովուրդ չլա, Թրամփ չկար, եկեղեցին չի գնար շարունակվիլ եւ այս բոլոր վախերով կփորձեն հաջեցնել աշխարհը եւ աշխարհի Սիստեմը։ Այսօր Աստված կսե ժողովրդին, իր ժողովրդին կսե արտնցեք։ Շատ բաներ գործընծուցած եք, բայց տագավին մի քանի բաներ գա ծեր ցերկը։ Անոնցմով բادرազմելու ելեք։ Այսօր շատ քրիստոնյաներ գարդոնեն, որ թշնամին եւ նամանավանդ Թշնամին ամենամեծ կորձիկը, որ այսօր Միդիան է, իրենց որոշե թե ինչ պիտի խորին եւ ինչպես պիտի սկան։
Եվ այնպես մը գվարվինք, որ երբեք փամը չունենք թիմատրելու այս փոլորին։ Շատ կախված ենք աշխարհեն սիրելներ։ Շատ գապված ենք աշխարհին։ Ինչպես որ Իսրայելի ժողովուրդը իրենց փահերը սրճնելու համար փրիչները պետք է փղշտացներուն կով երթային։ Հոն սրճնեին կամ ինչ որ պետք էր ունեին։ Մենք սիրելներ պետք չունենք աշխարհը գախյալ լալու որբեսի հաղթություն տանենք։ Մենք աշխարհը զատված ենք գսե Աստուծո խոսքը։ Այո, շատեր ցիերու գվստահին, շատեր գարքերու գվստահին, բայց մենք գվստահենք մեր դերոջը անվան սիրելներ։ Միան մեր դերոջը անունով է որ գնանք հաղթություն տանել։ Եվ այսօր շատ մը զենքեր կան մեր ցերկերու մեջ որ Աստված տված է եւ անոնք գործընծուցած ենք։ Այսօր միան մեկ հատի մասին ուզեցի ամենու մասին խոսիլ, բայց անգարելի բիդելար, թերևս քալգիրագի շարունակեմ մնացածը, բայց ամենակարևորը ինքն այսօր խոսենք աղոթքի զորության մասին։ Աղոթքի զենքը այսօր Աստծո ժողովուրդը գործընծուցած է։ Աղոթքեն զորավոր բան չկա սիրելներ, որ Աստված մեզի տված է որ միջոցով գնանք գրվել։ Դերմը եկեղեցին պատմության ընթացքին եկեղեցին աղոթել է թատրեցավ։ Գարկմը հովիվներ ախորժակնին գործընծուցին Աստծո ներկայության մեջ ժամանակ անցնելու։ Եվ ցևոմը ջամփային շեղեցանք եւ քացինք փարկավաճման եւ թիվերու յետևեն։ Երբ որ աղոթքի ժողովներ կբադային, աղոթքի եկող չկա։ Աղոթքի քիրքեր կկրվին, որբեսի ժողովուրդը անդրադառնա այս աղոթքի զորության, բայց իրական աղոթողներ չկան։ Կգարտացվին այդ քիրքերը, շատ աղեք, բայց յետևը շարունակություն չկա։ Սիրելիներ, երբ որ մենք աղոթենք, աղոթքով բայկարենք, գրնանք սատանային ամրոցները քանթել, Աստծո խոսքը մեզ այդպես կսե։ Մենք այսօր Supreme Court-ին կսպասենք, որ շիդակ կորձ մը գադարե, եւ կտեսնենք, որ անոնք ալ շիդակ կորձ չեն գադարել։ Քաղաքական մարտոց կսպասենք, կտեսնենք անոնք ալ մեզի հուսախապ կնեն։ Կսպասենք, որ ինք իրեն փամը լա, այսպես մեկ անգամ ամեն փամ փոխվի, անա չլար։ Մարտոց գաբավինինք, որբեսի մեզի փրկեն մեր վիճակներեն, բայց Աստված կսե մինչև այնադեն, որ եկեղեցին իր ձունգերուն վրա չի կա, և չխոնարի Աստծո առջև, պիտի չգարենան, ոչ մեկ կերպով բայկարիլ թշնամիին թեմ։ Այն ժողովուրդը, որ գանչված են Աստուծո անունով, երբ որ խոնարին եւ աղոթեն, այնադեն Աստված պիտի իր օրհնությունները անոնց վրա թափե։ Երբ որ աղոթքի նստենք սիրելիներ, այնադեն է որ մենք մեր տելևիզիոններեն պիտի զատվենք։ Այնադեն է որ մենք մեր անգողիններեն դուրս պիտի ելենք եւ պիտի ծրենք ձունգերուն վրա եւ հոն հաղթություն տանենք։ Երբ որ եկեղեցին սկսի աղոթելու, թժողքը անոր թեմ չի գնար գնալ։ Գիշեք, երբ որ Պետրոսը փանդին մեջ տրվեցավ, եկեղեցին շատ վախի մեջ էր, քիչ երկեցինք, մենք վախնալու չենք, Աստծո զավակներն ենք, եւ եկեղեցին վախի մեջ էր, եկեղեցին լրացուցին քահանաբետները։ Մեկը չէր գիտեր ինչ պիտի ինեն, մինչև որ ամենը ձունգի եկան եւ աղոթելու սկսան։ Եվ երբ որ աղոթեցին, ինչ պատահեցավ։ Աստված ցնցեց փանդը եւ թուրերը փացավ եւ Պետրոս դուրս ելավ եւ եկեղեցին իր ցայնը կդավ եւ սկսավ ամեն Երուսաղեմ եւ Սամարիա եւ աշխարհի ամեն գոմը Աստուծո աբեդարանը դանիլ։ Աղոթքեն ավելի զորավոր կորձիկ մեջ չի գասրերներ։ Այսօր շատերս կուզեն աղոթել։ Չեմ ասել որ չեն կուզեր աղոթել։ Կուզեն աղոթել։ Կսենք այսօր 1 ժամը դերոջ հետ ժամանակ անցնեմ։ 10 վայրկյան կանցնի, կսենք հա գեշ ժամը աղոթեցինք հավանաբար։ Գնայինք ժամացույցնից կսենք, կտեսնենք որ միան 10 վայրկյան անցեր է, կսենք ուֆ ժամանակը շատ կաված կանցնի գոր։ Սիրելիներ, այս չէ աղոթքը։ Աստուծո հետ ժամանակ անցնելը
այս չէ սիրեներ։ Աղոթքը հարաբերություն մնա Աստծո հետ։ Դիսցիպլին չէ, որ ասենք այո, լավ է դիսցիպլին կործածել, բայց դիսցիպլինը չէ, որ մեզի աղոթքի կյանքի մեջ պիտի զորացնե։ David Wilkerson լսած էր, որ ամեն օր եկեղեցի երթա եւ բոլոր գիշերը աղոթե, որբեսի դերը իրեն լսե եւ դերը արթնություն տա։ Եվ օրը մինչև արդվա ժամը 4 եւ 5 գաղոթեր։ Ինք իրեն ասավ ասկե հաջուկ չեմ աներ։ Եվ դերը իրեն խոսեց ասավ, գիտես, ես ալ հաջուկ չեմ աներ։ Քնալ դունդ Եվանգելիոնիդ մեջ բարգիր։ Սիրեներ, աղոթքը սիրո վրա հիմնված է։ Աղոթքը հարաբերության հետ կապված է։ Որքան կսիրես քու դերդ, այնքան ավելի պիտի փափակես դերոջ հետ ժամանակ անցնել։ Ես կհավատամ, որ սիրելիներ այսօր դերը այս վիճակներով, որ մեր շուրջը կան, գստիբե, որ մարդիկ ասելով հավատացյալներ, իրենց գոմը զադեն։ Հոգնած է անոնցմե, որ ցանգաբադին վրա նստած են։ Մեկ ոտքերին աշխարհ, մեկ ոտքերին եկեղեցի։ Աստված չուզեր այլևս մոխրակույն հավատացյալներ։ Աստված գարձես թե այս բոլոր դժվարությունները, որ արդոնեց, կամած այդ մոխրակույնությունը գվերցնե, բիդելաս կամ սև, կամ ջերմակ, մաքուր, Աստուծո զավակ, կամ թե աշխարհի հետևող մեղքերով սևծած։ Աստված այսօր բادرազմի քիծերը գկծե, եւ պիտի ստիպվենք ամեն կսալ ընտրել որ գոմը պիտի լանք քիծին։ Չենք կնար այլևս չեզոք մնալ, հոգեվորապես զվիցերիա չենք կնար լալ։ Մինչև մատերևս կսեր, որ ես պանիմը չեմ ուզեր խառնվել։ Ինչ կուզե թողը լասուր կիրք ինչ որ կրվերը արդեն պիտի լա։ Ես պանիմը չեմ գնար փոխել։ Ինչ որ գլա։ Սիրելիներ, Աստծո խոսքը չէ փոխված։ Աստծո խոսքը դակավին մեզի գսե, որ մենք կանչված ենք աշակերտել բոլոր աշխարհը։ Եվ մինչև այն ադեմ, որ դակավին անցիկ կան, որ դերը չեն ջանցած եւ վերստին ծնունդ չեն ունեցած, մենք կորձ ունենք այս աշխարհին վրա եւ ամեն մեկս որ շունչ ունենք, որբեսի դիրոջը փառքին համար ծառայենք։ Այսօր Աստված կփնտրե բادرազմող անցիկ, որբեսի բادرազմի հակուստին հակվին։ Երբ որ այս անցիկը դուրս ելեն իրենց դեղերեն, թշնամին գիտնա, որ ասիգա Աստուծո զինվորն է եւ չվարի թե ով է այս անձը։ Մեր զենքերը պետք է հայտնեն, թե մենք որուն կպատկանենք։ Այսօր այս դժվար օրերում մեջ Աստված գուզե գերդել զենքեր, ինչ որ մեր ցերկերում մեջ մնացած է, անոնցմով յետ ոտքի գանքնիլ, որտեղ ինչ բան որ դերոջը ցերկերում մեջ է, անոնց մեջ զորություն կա, եւ Աստված կրնա կործածել այդ բոլորը իր փառքին համար եւ մեր բادرազմի մեջ թշնամին թեմ կործածելու։ Սիրելիներ, չմոռնանք, որ ան որ մեր մեջն է, Աստված որ մեր մեջն է, ավելի զորավոր է, քան ան որ այս աշխարհի մեջն է։ Ամեն։